Մամուլում պատվերով, ըստ իս պատվերով, իբրև սլիվ, բայց դա պատվեր էր բացահայտ հրապարակում, որը նաև տարածվեց այլ լրատվական կայքերով։ Ես սրա մասին նաև կուսակցությունում բարձրացրել։ Իրականությունը եղել է հետևյալը, որ կուսակցությունը ինձ հրավիրել է ոնց որ մյուս թեկնածուներին և կարճ քննարկման արդյունքում հաջորդ օրը ինձ տեղեկացրել են, որ վարչությունը որոշել է մերժել իմ առաջադրումը։ Հիմա այս պահին, կներեք, այս պահին ես ունեմ երկու հրապարակին, հեսա կանդրադառնամ ձեզ, չէ, ոչ միայն այս պատվերին, ես բոլոր պատվերներին կանդրադառնամ, ես հիմա չեմ ուզում բանավեճի մտնեմ, ձեզ կանդրադառնամ։ Հիմա ուրեմն ես ունեմ երկու ճանապարհ, առաջին՝ գնալ տուն և չլինել հաջորդ ցուցակում, և երկրորդ՝ բողոքարկել վարչության որոշումը՝ իրացնելով իմ կուսակցականի իրավունքները, քանի որ մեր կուսակցության կանոնադրությամբ բոլորդ գիտեք, որ կուսակցության անդամը իրավունք ունի բողոքարկելու կուսակցության մարմինների որոշումները։ Ես ընտրել եմ երկրորդ ճանապարհը, ես բողոքարկելու եմ վարչության որոշումը։